Ժորժա, ոնց որ գիտեք, արդեն գիտեք, որ այսօր հավաքվել ենք ունեցի, այդ օնդեից տեղափոխվել ենք, եկել ենք ստե կառավարության շենքի մոտ, կառավարության շենքի մոտ ուղղակի մենք եկել ենք այն մյուս խմբին աջակցելու համար, մեր նպատակը այդ ցաղ ամեն ինչը գիտեք հիմա չեմ։ Նոր ծնողներից մի քանիսը մտել են վարչապետի մոտ զրույցի, այնտեղ նաև ներկայացել աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը, ու խոսակցության ընթացքում Արսեն Թորոսյանը քուր, հենց մի հատ իր բարերը ասա, ոնց շնորհակալ լինենք, որ գոնե 5 հոգին էլ Արսեն Թորոսյանը հետեւյալ արտահայտություն արել, որ մենք նաև պետքա շնորհակալ լինենք, որ գոնե այն 5 հոգուն բերել են։ Հիմա մի րոպե ապեր, պահիլը արի, հեսա միացնում եմ մեդիան։ Հիմա այս գեղեցիկ բամբաներկեն Իջևանի վարդագույն գինիով, Իջևանին անպայման, ուրեմն այս ամեն ինչ է, հենց հիմա մենք ուղարկում ենք Արսեն Թորոսյան, քեզ շնորհակալությունն է մեր, որ ապրեք, զորանաք, ծլեք, ծաղկեք, բարգավաճեք, որ կարացիք գոնե այս 5-ին բերեցիք։ Էսի մեր շնորհակալություն։ Հիմա մենք էսի խնդրելու ենք ստեի աշխատողներին, որ էսի փոխանցեն, հեսա կտանք։ Չէ, գնա մենք կողքն ենք, դես չի ոչ մի բան։ Հիմա էսել էլ տարեք թող է թա ապեր, թող է թա ախպերական, թող է թա։ Չէ, խնդրում եմ, ախպեր շնորհ, թող է թող է թա ասում եմ։ Թող է ասեմ քոացնի։ Ինքը ներսնի։ Դե ուրեմն ես հանգիստ թողի քոացնի։ Մեզ ոչ մի բան չի տա գրկրվում։ Մեզ ավ ներսից է։ Չի տա գրկրվում ես։ Ինքը ներսից է։ Ինչի՞ հիմբել էլ։ Հիմա փորձում ենք ես մեր շնորհակալությունը փոխանցենք։ Ոստի կանալություն չեն տալու։ Բայց այն բոլորը ես ուղարկում եմ։ Դե ուր բանալելուց է։ Հենց շնորհակալությունը այն։ Ուրեմն ես թողեք ավելի շատ անի։ Բայց շնորհակալություն։ Փոխանցենք ասեմ։ Եթե իր անասուն է, ես անասուն եմ։ Ուրեմն ես թողեք